կողմ եք գնում, եթե ուզում եք իմանալ, թե երբ եք դուք մահանալու, թե իմանաք, երբ է ձեր ընկերը կամ ընտանիքի անդամը մահանալու։ Երեխեք, պիտի երևաք, այդքան դեբիլ եք։ Այս կողմ են գնում, եթե իմանալ, երբ ինչ-որ մեկը քեզ ստում է, այսինքն միանգամից հասկանում ես, կամ էլ այս կողմ ես գնում, որ իմանաս, թե ով է քեզ սիկրետն սիրահարված։ Ես էսի որտեղ էլի ջոգում եմ։ Եվ ես։ Էսի ո՞րն է։ Որ ստում։ Այս կողմ են Դե երևաս, դեբիլ։ Այս կողմ են գնում, եթե ուզում եք գտնել ձեր կյանքի իրական սիրուն, բայց տենց միջին ապրել, այսինքն սովորական ապրել, կամ էլ միլիարդատեր լինել, բայց երբեք իսկական սիրո չգտնել։ Ինձ մեկ ա, ես իմ փողերով լոխ կտամ։ Լինել 10-ից 10 տեսքով, բայց հումոր չունենալ, լինել նորմալ տեսքի, բայց շատ լավ հումոր ունենալ։ Էսա բանը։ Հումորը, հա։ Անցանք առաջ։ Այս կողմ ասել միշտ էլ ինչ որ մտածում ես, ուրիշի կարծիքը ոնց որ չմտածել կնեղվի, դե չի նեղվի, թե լռել, որպեսզի կոնֆլիկտներ չլինեն։ Հոպպա։ Առանձին ապրում։ Եկեք ինչ-որ մի գեղեցիկ օրի վրա մի բան անենք։ Հա։ Դավիթ Ես Սյուզի, մեկը այդ եմ ընտրելու։ Կարեն Սյուզի։ Դավիթ Սյուզի։ Չէ, էս կո Կարեն Սյուզին էս կողմն էր։ Դավիթ։ Չէ, Այն օրը տպում էիր Դավիթի։